Նորությունները շատ են եւ հիմնականում կապված են աղանդավորական կրոնական կառույցների ներսում իրանց կարգավիճակի փոփոխությունների հետ։ Մարտինին կյանքի խոսք եկեղեցու հիմնադիր առաջնորդը Ուլֆ Էկմանը օֆիցիալ հայտարարել է, որ ինքը իրականացրել ուսումնասիրելով կաթոլիկ եկեղեցու գործոնը եւ իրանց գործունեությունը, որոշել են, որ դառնում են կաթոլիկ եկեղեցու հետևորդներ։ Եվ հիմա հարցը դարձել է հետեւյալը, որ մեր Երևանի Հայաստանի կյանքի խոս եկեղեցին ինչ անելու, եւ որ առաջնորդը հրաժարվել է իր կարգավիճակից։ Եթե կյանքի խոսքի առաջնորդն է գտնում, որ իրանց ճանապարհը այդքան ճիշտ չէ, ինչքան կաթոլիկների մոտ, եւ ճիշտը կաթոլիկների մոտ տեղափոխվելը, իրանք պարտավոր են ստե ինքնալուծարվեն եւ բոլորը տեղափոխվեն թեկուզ եւ կաթոլիկ եկեղեցի։ Դուք մենք մոտակա ժամանակ կարող ունենանք մի գործոն, որը դառնա կրոնական կառույցի, հնդավորական կառույցի ինքնալուծարման գործընթաց։ Շատ դժվար է լինելու այդքան մեծ շենքերը կառուցին, բանալին, ոնց են իրենք այդ անելու, կամ ու մոտա գնալու իրենց այդ ամբողջ ունեցվածքը, հարցեր շատ են լինելու։ Այն ինչ կապված է ավետարանական եկեղեցու հետ, վերջերս ակտիվորեն ավետարանական եկեղեցին կամ հայ ավետարանչական ընկերակցությունը ակտիվորեն փորձում է իրենց մաքրել անցյալ տարվա այն աղմուկներից, բայց ցավոք չի ստացում։ Ավետարանական եկեղեցու կամ հայ ավետարանչական ընկերակցությունը երկու կրոնական կառույցներ են, բայց մի գլխով։ Մեկը մյուսին օգտագործում է Իշայիրը։ Փողերը տնօրինում է ավետարանչականը, գործնությունը կատարում է ավետարանականը, ցենց իրար պաստալով հնարավորություն են տալի ֆինանսական խաղեր տալու համար։ Անցած տարվա պարոն Միքայելյանի ավետարանական եկեղեցու հովիվի բացահայտումներից հետո պարզվեց, եւ ևս մի քանի բացահայտումներ կան, այն որ ղեկավարներից մեկը 2001 թվականին, ինչպես եւ պարոն Պարտակչյանը վերջերս, դանակով իր վրա հարձակվում են, ի տարբերություն Պարտակչյանի հասնում է իր նպատակին, դանակով խարվածը վիրավորում է։ Երբ որ ուսումնասիրում են այդ գործը, պարզվում է, որ դա եղել է խանդի տեսարան։ Ղեկավարը ոտնձգություն արի ինչ որ մի անձնավորության կնոջ կամքի վրա։ Մինչ առ այսօր, արդեն մոտ 10 տարուց ավել, այդ ընտանիքը եկեղեցու կողմից պահպանվում է, տուն են առնում, փողեր են տալի երեխաներին, բանան, որ աղմուկը դուրս չգա։ Սա է բարեկները ավետարանական եկեղեցու։ Եթե գլխավոր դերակատարները զբաղվում են սեռական ոտնձգությամբ իրենց աշխատողների հետ, հավատացյալների հետ, մնացածը ինչի մասին կարելի է խոսալ։ Դա կապված դրանց հետ։ Եվայվականները ակտիվորեն զարգացրել են իրենց գործունեությունը, մեծ քանակությամբ նոր խմբականակ եկել ԵՎԱՅՎԿ-ների նորացված աստվածաշնչի հետ, որը հիմա բոլոր տեղերով նորից սկսել են բաժանելը։ Եվ դրա հետ մեկտեղ փողոցներում կանգնած լատոկ են դնում, մի հատ ինչ-որ ստենդային տիպի, օրինակ Մասկովսկի ու Մաշտոցի խաչմերուկում լատոկը դնում են, և դից գրականություն են բաժանում, քարոշություն են կատարում հենց նույն տեղում։ Ժորնալիստներից մեկը աղմուկը բարձրացնում, ոստիկանությանը կանչում են, ոստիկանությունը գալիս ասում է, իրավունք են ունեն, բայց ոչ մի տեղ այդ իրավունքը չկա։ Սա երևի նրանից է, որ մեր ոստիկանությունը հենց նույն խղճ ազատության մասին օրենքը այդքան լավ չի տիրապետում, որտեղ այնտեղ հստակ նշված է, բացի իրանց տարածքից, աղոթատներից, իրանք քարոշություն անելու քաղաքի մեջ ընդհանրապես իրավունք չունեն, բայց իրանց թույլ են տալի իրանց վեշերը հավաքեն ու թողեն գնան, մովաստը գնաց, պրծան, գնանք հիմա ուրիշտե,
Este petca artem bolor ca ona în arzagan căciștan, e tețes necarnere petca, hantrem ermut ca et necarnere, min ca rohim cestra madre. Sa, ai să luă adoluțean paina, e vima că numai data ca în proces. Avetare na ca în echereți de voșnere, în demirian se echerețin, ca pați așa ca în orezruțean, hahtuneri het. Catolic echerețu gorsela cheș pe ev, gheanche hoske charismatic, dar pe lume nirea și unde urișor în knerea, este urișor în knerea. Ev ce în care e în cmetan e catolic echerețu tac, în ța stat să nu soș. Erco a razar ochi în martă matni, erco miliat martun, porții ca e ca el nerseți. Da, bați arhuma, просто ես կես տարի առաջ ասացի, քանով ինքան աղմուկ բարձավ կյանքի խոսքի նկատմամբ, կյանքի խոսքը եկեղեցին ժամանակն է խաղացանել եւ բերել նոր եկեղեցի։ Դուք եք ուշել աստուծո։ 6 ամիս առաջ։ Միանշանակ, որտեվ աղմուկը շատ մեծ էր եւ Ուլֆ Էկմանը այս հրադարությամբ ինքը իր, ես ես կթողեմ ձեզ, խնդրեմ, կարեք իր օֆիցիալ հայտարարությունը իրանց կայքեջում։ Տալիս է, որ մենք ուսումնասիրելով կաթոլիկ եկեղեցու գործնեությունը, իրանց գաղափարները, մենք ընդունում ենք, որ դա ավելի ճիշտ է, քան մերը։ Հիմա սրանից հետո արդեն եկեղեցու անդամները պետք է իրանք որոշեն, մնում են խարիզմատիկ եկեղեցու ոլորտով գործնեություն ծավալելու, թե իրանց ղեկավարի հովի, գլխավոր հովի հետևից գնում են կաթոլիկ եկեղեցի։ Մենք Հայաստանում ունենք կաթոլիկ եկեղեցի, եկեղեցի իր կառուցվածքի մեխանիզմը ունի։ Այն հանդիսության սրահը, որ պատրաստել է ինքյանքի խոսքում Դեբիլիսյան խաչուղու վրա, դա չի կարող դիտի որպես եկեղեցի, միանշանակ դա արդեն ուրիշ նպատակի կօգտագործվի, բայց հիմնականում, եթե մտան կաթոլիկ եկեղեցի, մեր մոտ այս հրադարությամբ կյանքի խոսքը դուրս է գալը, բայց դուրս չեն գալը մնացած խարիզմատիկ եկեղեցիները։ Իսկ մնացած խարիզմատիկ եկեղեցին մենք ունենք ևս մի 40 հատ։ Անցած տարի եղել էր Լևոն Պարտակչյանի նկատմամբ, ըստ իր վերջահասույթի, դե հոգեկան հիվանդը իր վրա հարձակվել է։ Բայց նույն դեպքը եղել է ավետարանական եկեղեցու ղեկավարներից մեկի վրա 2001-2002 թվականներին քրեական գործահարուցվել, մարդուն դատել են, հոգեկան հիվանդ են հանել, տես որ բանը փակ դատական իստեն արը, դատական գործը փորձում ենք հիմա գտնել, չկա, բայց փաստերը կան, ովականներն են կան, որ այո, եղել է եւ դեպքը եղել է պատճառը սեռական ոտնձգություն։